Այսօր մայրության, գեղեցկության այսօր ձեր տոնն է, մենք էլ ենք շատ ուրախ, դրա համար եկել ենք մեր ուրախությունը կիսենք ձեզ հետ միասին։ Մեր ամուսնության 74 տարեկան։ Այդ իրոք հարակն գալ ենք ձեր ամուսնության 74 տարեկան։ Գյումրի արտընկերությունը և մեր Շիրակի մարզպետարանը պարոն Ֆելիքս Ծոլակյանի գլխավորությամբ եկել ենք մի փոքր նվեր հանձնել ձեզ, ուրեմն քանի որ դուք որդի եք գործել, դուք հերոս եք գործել, մեր ազգի պահապանին եք գործել, մեր ընկերոջն եք գործել և ինչ որ մինդանիքի լավ հայրն ինձ կարող է լինել, դրա համար մենք ես փոքր նվերը Լոտորիա տուրիստական ուղևորություն դեպի Սովծո հանգստանալով ձեզ նվեր։ Ես բաղջի վիճակվել մոտ ծանոտ հարաբերություն ունենայի, որ դուտ էտ պայտ շատ եմ լսել, միայինակ կայլ, աձինոքի հոլք, եսպես բոլոր այդպես գիտեն։ Ծամել է մեր առաջի զովատ ընկերները, ծամելով շատ մարդիկ դարձան շարժման մասնագիցներ, ծամելով շատ մարդիկ դուխ ստացան, մարդական ոգի ստացան, ծամելով շատ շատերը առաջնորդ են։ Այդ թվում նաև իր ամենամոտ ընկերները, որ ավելի շատ ոգևորվան, ավելի շատ փորձեցին հրեջ լուծել թշնամուց, անոնց ավելի ու ավելի ցելո զոհած մեր ընկերները։ Ինձ մարդուդ է ոչ շնավորել, իմ մարդուդ է մենակ շնավորել իր այդ զենքերը, որ տղաներն էստեղ հավաքվելով շատ կապնված ենք եղել տղաների հետ, կապնված ենք եղել, որ իրանք մնաց, իրանց ուշ կոմիտկը դժվարությամբ զենքեր են հայտարարել որ ուղարկել են Ղարաբաղ, բայց իմ տղես էլ են ես մի զենք մի հայտարարել է, որ մայի գնով, ու այդ իր հարսնացում, իր ձեռքը գնաց Ղարաբաղ, իր նպատակին էլ հասավ, ֆիդային են, ֆիդային են, ոչ տուն ունենա, ոչ ընտանիք ունենա, ոչ էլ դիակ ունենա, իրան այդ բոլորը ինքը կատարեց, ու ես որ մահանամ էլ չմենձարեն ինձ իմ առած գործողությունները, արկասում, ով գիտակ ձեղը կմենձարի, ով գիտեր կմենձարի։ Ինձեր սանդելը զովել է, ես ամեն տարի ինձեր ուսագնացուն ենք մենք կազմակերին ձեր ապակամավորների ուծունը, մենք ամենակիչը Շիրակի մարզի ծիտունից հարուր գիտանը ներգրային ինձեր, պարտադիր։ Հետո գիտեք ինչ կար, Սամվելի հերած փորձերով ինձեր մի տեղի ժողովուրդ է, ավելի շատ ոգևորվան, ավելի շատ հերոսական։ Բոլոր մայրերի աչքերը թողին դի բոլորի աչքերը թողին, իրանց մարդուկ մեր բոլորի շնավորել են, ազատամարդիկների ծնողները նույնպես, ով որ մայրը կհասկանա մայրի վիշտը, շատ գոհ եմ ձեզնից բոլորից, շատ շնորհակալ եմ։